Մարիամ Ալեքսանյանը վերջին շրջանում իր սոցիալական էջերում բավական ակտիվ է։ Դերասանուհին 3 հարց ու պատասխաններ կազմակերպել, որի ընթացքում հետևորդներից մեկը անձնական հարցեր տվել, փորձելով իմանալ՝ Մարիամը հիմա սիրում է որևէ մեկին կամ սիրահարված է։ Իսկ դերասանուհին պատասխանել է. Ոչ, նա դեռ չկա։ Այսպիսով ևս մեկ անգամ փաստելով, որ իր սիրտն ազատ է, առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։